որ Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր Արեգնաց Մանուկյանը այսօր տեսակցություն կունենա դստեր հետ քննիչի թույլտվությամբ։ Նաև տեղեկացնեմ, որ Հայաստան խմբակցության մյուս նախկին պատգամավոր պետական դավաճանության եւ լրտեսության մեջ մեղադրվող Անդրանիկ Թևանյանը տեսակցությունների մասով սահմանափակում չունի։ Մարիա Կարապետյան։ Շնորհակալ եմ հարգարժան փոխոսնակ, Տիկին Հովսեփյան, օգնեք մեզ հասկանալ ձեր գաղափարական առաջնորդ Սամվել Կարապետյանի հետևյալ միտքը։ Մենք գործ ունենք շատ լուրջ կազմակերպված մեխանիզմի հետ, որը աշխատում է մեր ժողովրդի դեմ։ Պետք է անենք այնպես, որ միջազգային կառույցները, բոլոր երկրները հասկանան, որ այս մեխանիզմը վտանգ է հայ ժողովրդի համար, իրենք սկսեն մասնակցել իրենց ստեղծած մեխանիզմի քանդելու process-ին։ Եթե կարող եք սկզբում նկարագրեք, թե այդ ինչ մեխանիզմ է, որ միջազգային կառույցները, բոլոր երկրները ստեղծել են հայ ժողովրդի դեմ, եւ հետո Եվրաինտեգրման հանձնաժողովի որպես նախագահ կամ անդամ, ինչպես եք պատկերացնում ձեր երկխոսությունը եվրոպացիների հետ, ինչպես եք իրենց բացատրելու, որ իրենք մասնակցեն իրենց ստեղծած մեխանիզմը քանդելու process-ին։ Նախ ճիշտն ասած կուզենայի ավելի ամբողջական մեջբերումը լիներ, բայց վստահելով ձեզ, որ դուք կոնտեքստից չեք կտրում երևի, կփորձեմ պատասխանել հարցին։ Նայեք, այն, որ Հայաստանը պետք է ունենա իր ինքնավարությունը, իսկ ինքնավարությունը ինչ է, սեփական շահերից բխող որոշումներ կայացնելու ունակությունը։ Ես համոզված եմ, որ միայն այդ պարագայում է, որ մենք կարողանալու ենք այդ հակադրություններից դուրս գալ։ Իսկ եթե այդ որոշումների հիմքում Հայաստանի շահն է, ապա դրանից միայն շահում է Հայաստանը եւ Հայաստանի քաղաքացին։ Իսկ եթե խոսում եք, որ միջազգային եվրոպական մեր գործընկերների հետ ինչպես եմ, եթե հնարավորություն ընձեռվի, ինչպես ենք կոմունիկացվելու, ինչ հարցեր ենք բարձրացնելու, հա, այդպիսի հարց հնչեց, ապա ես դրա մասին խոսել եմ, ես դրա մասին բարձրաձայնել եմ եւ ասել, որ մենք կողմնակից ենք անկեղծ խոսակցությանը, խնդիրների վերհանմանը, դրանց լուծումներ գտնելուն, միայն այդպես ենք մենք կարողանալու մեր քաղաքացիների առօրյա կյանքում որակական փոփոխություններ մտցնելուն։ Շնորհակալ եմ։ Հարցազրույց։ Շնորհակալ եմ։ Առաջին հարցը պատասխանը չստացվեց, Տիկին Հովսեփյան, պետք է մեզ պատմեք, թե այդ ինչ մեխանիզմի են մասնակցում եվրոպական երկրները հայ ժողովրդի դեմ, ու հետո նկարագրեիք, թե դուք որպես հանձնաժողովի նախագահ կամ անդամ եվրոպացիներին ոնց եք բացատրելու, որ իրենք ինչ-որ մեխանիզմ են հայ ժողովրդի դեմ կազմակերպել այլ երկրների հետ, եւ հիմա պետք է իրանք ձեռամբ քանդեն այն մեխանիզմը, որը կազմակերպել են հայ ժողովրդի դեմ։ Այդ պիտի անեք, բայց այդ թեման անցնենք։ Դուք ձեր ելույթ հարց ու պատասխանը հաջորդիվ խնդրում եմ նայեք ու նկատեք, թե ինչպես եք անցումներ կատարում։ Սկզբում ձեր ելույթի ժամանակ խոսում էիք բացարձակ, համընդհանուր մարդու իրավունքների մասին, որոնք աշխարհագրական ու քաղաքական սահմաններ չեն ճանաչում։ Քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրի մասին եք խոսում եւ վերադարձի իրավունքի վեհ բաների։ Մեկ էլ գործընկերներս ձեզ հարց են տալիս, որ դե եթե քաղաքական եւ աշխարհագրական սահմաններ չեն ճանաչում այս թեմաները, կարող մեկ-մեկ նաեւ շրջվենք մյուս երկրների հետ, օրինակ Ռուսաստանի Դաշնության հետ այս թեմաների մասին խոսեք, ասում եք ես ռեալ պոլիտիկի կողմնակից եմ։ Ոնց է կարողանում տենց միաժամանակ համ միջազգային դաշնագրեր ու վերադարձի իրավունք կազմակերպել, պաշտպանել, հետո դա մոռանալ, հիշել, որ կա ռեալ պոլիտիկ։ Միջազգային պայմանավորվածությունները եւ պայմանագրերը հենց ռեալ պոլիտիկն են։ Հենց այդ է, որ դեկլարատիվ արտաքին քաղաքականությունից մենք առաջարկում ենք անցում անել իրավապայմանագրային բազայի հիման վրա արտաքին քաղաքականության։ Ես անցման պահը ճիշտ ասած չհասկացա, թե ինչից էր անցումը։ Հարցը այն էր, որ այո, ինչ որ հարցեր էին հնչում, եթե պատկերացնենք, ենթադրենք եւ այլն, ես փորձում էի ասել հնարավորինս ինձ ենթադրությունների դաշտը տանել։ Հարցներով դրան, թե մարդու իրավունքները այո համընդհանուր են եւ չեն ճանաչում աշխարհագրական եւ քաղաքական սահմաններ։ Սրա մասին ես ասել եմ, ասելու եմ։ Մի բան կար, որ կուզենայի նաև ձեզ անդրադառնամ, բայց ժամանակս կարծես թե չի հերիքում, հնարավորության դեպքում կանդրադառնամ ձեր հարցազրույցներից մեկին, որը իհարկե գնահատելի էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Նատալիա Սինորյան։
Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, մեր իշխանությունը վարչապետի գլխավորությամբ բազմիցս նշել է, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակելու եւ մեր քաղաքացիները դրա մասին իմանալով հունիսի 7-ին գնացել են ընտրության եւ մեզ վստահության քվե են տվել իշխանություն ենք ձևավորել։ Դուք ընտրվելու դեպքում հանձնաժողովի նախագահ գնալու եք միջազգային հարթակներում ինչ դիրքորոշում եք հայտնելու Ղարաբաղյան շարժման վերաբերյալ, այն թեզերն եք առաջ մղելու, որ շարժումը շարունակվելու է, թե ոչ, խնդրում այդ հարցին հստակ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Ես այս հարցին շնորհակալ եմ հարցի համար։ Ես այդ հարցին արդեն իսկ իրականում պատասխանել եմ, բայց կարող եմ եւս մեկ անգամ կրկնել, իսկ հետո է նաեւ անպայման կանդրադառնամ, որ հունիսի 7-ի մարդիկ եկել են, ձեզ ընտրել են, անգամ 50% պլյուս ձայն չեք ստացել։ Եկեք դա էլ արձանագրենք եւ արձանագրենք, թե ինչքան հուժկու ահաբեկչական գործողություններ եք իրականացնում մեր ժողովրդի նկատմամբ, որովհետեւ ահաբեկում էիք պատերազմով։ Տիկին Գրիգորյանը ձեզ շատ հստակ հարց էր տալիս ու պատասխանը չկար։ Ասում էր հիմա ինչ անենք սեպտեմբերին։ Գնանք կասկա գտնենք, ինչ անենք, պատերազմ լինելու է թե ոչ, որովհետև խոսքը այն մասին էր, ուղիղ ձեր գործադիր ղեկավարը հայտարարում էր. եթե մենք սահմանադրական մեծամասնություն չունենանք, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչ է սա, եթե ոչ ժողովրդին ահաբեկում պատերազմով։ Ու այս հարցին պատասխանը հիմա ինչ անենք, պատերազմը լինելու է թե չէ, գնանք պատրաստվենք, չպատրաստվենք, պատասխան չկար։ Արցախյան շարժման մասին, Արցախյան խնդրում եմ մի բան արեք, հա, այդ խոսքը ասելիս, որովհետև շատ հաճախ այդ անցումների մասին էիք խոսում, ընդամենը մի քանի տարի առաջ Արցախում նկարվում էիք եւ այլն, Արցախ ասեք, մի նեղվեք այդ բառից, հասկանում եմ, կարող է հաղորդագրություն ունեք ստացած, որ Արցախ պետք չի ասել, Ղարաբաղ ասեք, Արցախ ասեք, մի նեղվեք այդ բառից, եւ երբեմն անգամ լինում է պատահաբար ասում եք, հետո ներողություն խնդրում։ Հետո Արցախյան շարժումը ոչ սկսվել է, ոչ ավարտվել է, մեկ մարդու կարող է ավարտվել, մեկ մարդու հրամանով, մեկ քաղաքական ուժի որոշմամբ։ Պարոն Լևոնյան, կներեք, խանգարում ենք ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Միքայելյան։ Արցախյան շարժումը չի կարող ավարտվել, սկսվել մեկ մարդու որոշմամբ, մեկ քաղաքական ուժի որոշմամբ։ Դա ամբողջ հայ ժողովրդի շարժումն էր, եւ դա էր հենց որ սենց միտքս ձևակերպեմ, Հայաստանի երրորդ հանրապետությունը ծագել է նաեւ Արցախյան շարժումից։ Այսօր, երբ դուք խփում եք Արցախյան շարժմանը, խփում եք նաև Հայաստանի երրորդ հանրապետության պետականության հիմքերին։ Այստեղ ձեր մեջ կան նաև մարդիկ, ովքեր գուցե եւ մարդիկ, ովքեր որ մասնակցել են Արցախյան շարժմանը։ Մարդիկ ում ծնողներն են մասնակցել Արցախյան շարժմանը։ Արդյոք նրանք հաշտ են իրենց հետ։ Արդյոք նրանք հաշտ են, երբ որ մենք դուք խփում եք Հայաստանի երրորդ հանրապետության պետականության հիմքերին։ Արձագանք։ Եկեք եւս մեկ անգամ արձագանքենք Տիկին Հովսեփյանը չպատասխանեց ըստ էության հարցին եւ Տիկին Հովսեփյան ամբողջ քարոզարշավի ընթացքում մեր քաղաքացիներին ահաբեկողը դուք եք եղել ձեր ռոլիկներով ամբողջ քարոզարշավի ընթացքում քրեական գործերը ձեր կուսակցության վրա են բացված եղել եւ եւս մի բան հիշեցնեմ դուք ազգային ժողովի պատգամավոր եք եւ փորձում եք ընտրվեք որպես հանձնաժողովի նախագահ եւ պատասխանեք բոլոր հարցերին ըստ էության այլ ոչ թե լիրիկական զեղումներով Ես հարցերին պատասխանում եմ այնպես, ինչպես որ ճիշտ եմ գտնում։ Եթե դա չի համապատասխանում ձեր պատկերացումներին, դա կարծում եմ ինքներդ ձեզ կարող եք հարցնել, ինչու չի համապատասխանում ձեր պատկերացումներին։ Այն մասին, որ նախընտրականի ժամանակ քրեական գործեր են հարուցվել եւ այլն, Տիկին Գասպարյան ողջույններս, ինքը շատ ավելի մանրամասն ներկայացրել այդ ամբողջ կեղծիքը, այդ ամբողջ մեխանիզմները, որ կիրառվում էր մեր ուժի հանդեպ Ես չեմ պատկերացնում, որ գոյություն ուներ մեկ քաղաքական ուժ,
ում նկատմամբ այդքան բռնաճնշումներ են իրականացվել, այնքան քաղաքական հետապնդումներ են իրականացվել ուժեղ Հայաստան կուսակցության հանդեպ, ես չեմ պատկերացնում, չգիտեմ, կար այդպիսի կուսակցություն, այդպիսի ուժ։ Պատասխանները իրավական դաշտից տվել է Տիկին Կասպարյանը, մինչ օրս չկա մեկ գետ դատական որոշում, որով որ մեղադրյալ են ճանաչվել, եւ բազմաթիվ արդարացումներ են եղել, եթե իրավական տերմինոլոգիան ճիշտ չօգտագործեմ, ներողություն եմ խնդրում, այնպես որ մի քիչ չհամապատասխանեց իրականությանը ձեր պնդումները։ Լենա Մաթևոսյան։ Տիկին Հովսեփյան, շարունակելով անդրադարձը ձեր ելույթ